Հայաստանի սահմանամերձ ադրբեջանական գյուղերից մեկում գետաբեկում բախումներ են եղել տեղացիների եւ ոստիկանության միջև։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդումը կա 6 ձերբակալված եւ 10 վիրավոր։ Գյուղում իրավիճակը սրվեց այն բանից հետո, երբ ոստիկանությունը ուժով ցրեց ոսկու անկի շահգործման դեմ բողոքողների ցույցի մասնակիցներին։ Ադրբեջանական լրատվամիջոցներում տարածված տեսանյութում երևում է, որ ոստիկանությունը արցունքաբեր գազ է կիրառում ցույցերի մասնակից գյուղացիների նկատմամբ, իսկ գյուղացիները քար ու փայտ են շպրտում վահաններով ու սաղավարտերով հանդերձ հավորված ոստիկանների ուղությամբ։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի զինված ուժերի հանձնաժողովն ընդունել է 886.3 միլիարդ դոլար արժեքությամբ ԱՄՆ պաշտպանության բյուջեի նախագիծը հաջորդ ֆինանսական տարվա համար, որոնց ներառում են նաև միջոցներ Ուկրաինային ռազմական օգտություն տրամադրելու և Եվրոպայում Ռուսաստանին զսպելու նպատակով։ Այս մասին տեղեկանում ենք 10-ից։ Միացյալ Թագավորությունը աջակցում է Հարավային Կովկասի բարգավաճմանը խաղաղության եւ անվտանգությանը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պատմական խաղաղության համաձայնագիրը հնարավոր է։ Այս մասին Twitter-ի իր միկրոբլոգում գրել է Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Ջեյմս Քլևերլին։ Բելարուսի զինված ուժերի մի 24 ուղղաթիռը կոչտ վայրէջք է կատարել, անձնակազմի անդամները վիրավորվել են, այս մասին հայտնում է երկրի պաշտպանության նախարարությունից։ Ուղղաթիռի անձնակազմի անդամները մարմնական վնասվածքներ են ստացել, ավերածություններ չկան, միջադեպի պատճառները պարզվում են հանձնաժողովի կողմից, ասված է նախարարության հաղորդագրությունում։ ԱՄՆ կոնգրեսի Թոմ Լաթոնսի անվան մարդու իրավունքների հանձնաժողովի Լեռնային Ղարաբաղի բնակության պաշտպանության հարցով լսումների ժամանակ հանձնաժողովի համանախագահ Քրիստոֆեր Սմիթը մտահոգություն է հայտնել, որ տարածաշրջանում լարված իրավիճակ է, հրադադարը պարբերաբար խախտվում է, իսկ Ադրբեջանը Թուրքիայի կառավարության աջակցությամբ փորձում է ռազմական գերակայություն ստանալ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ Ուկրաինայում Ռուսաստանի հատուկ ռազմական գործողության համար նոր կամավորների անհրաժեշտություն չկա, ՌԴ պաշտպանության նախարարության հետ պայմանագիրը ստորագրել 114,000 մարդ։ Այս մասին հայտարարել է ՌԴ պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, հավելել՝ օրական միջին հաշվով 1,336 մարդ է ստորագրում պայմանագիր, կան ավելի քան 50,000 կամավորներ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ընդունել է Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղար Սեյֆուլլա Հաջի Մուֆազողլուին, այս մասին հայտնել են Վրաստանի կառավարությունից։ Հանդիպմանը կողմերը բարձր են գնահատել երկու երկրների ռազմավարական գործընկերությունը, ընդգծել երկկողմ համագործակցությունն էլ ավելի խորացնելու և ամրապնդելու պատրաստակամությունը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բաքվում ընդունել է Ղազախստանի վարչապետ Ալիխան Սմայլովին, ինչպես տեղեկացրել է Ինտերֆաքսը, այս մասին նշված է Ադրբեջանի նախագահի կայքում տեղադրված տեղեկությունում։ Սմայլովը նախորդին պաշտոնական այցով ժամանել է Ադրբեջան։ Ադրբեջանի ագնախարարը թվիթ է գրել, որում ուրախություն է հայտնել բրիտանացի գործընկերոջ Ջեյմս Քլևերլիի հետ Լոնդոնում Ուկրաինայի վերականգնման համաժողովի շրջանակում ունեցած հանդիպման առիթով։ Մենք գնահատել ենք համագործակցության ընդգրկումն ու պայմանավորվել կենտրոնանալ նոր ոլորտների վրա, այդ թվում էներգետիկայի։ Ընդգծել եմ Ադրբեջանի հավատարմությունը խաղաղության և կայունության տարածաշրջանում, չնայած Հայաստանի ստեղծած մարտահրավերներին, գրել է Բայրամովը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը կարծում է, որ չնայած թարգմանության դժվարությանը, արևմուտքում հասկացել են «Խրեն» իմ արտահայտությունը, որն ասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ռուսաստանի կողմից միջուկային զենքի կրճատման մասին։ Այս մասին տեղեկանում ենք Ռիա Նովոստի գործակալությունից։ Անգլերենում կան միջարկ դարձվածքներ, արտահայտություններ և ֆրազներ, որոնք գրեթե անհնար է բառացի թարգմանել ռուսերեն և հակառակը։ Սա նորմալ լեզվական երևույթ է, դրանից կարճել պետք չէ, հիմնականի մասը նրանք հասկացել են, ասել է Պեսկովը։